Շնորհակալ եմ, սիրելի երևանցիներ, ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրել, որ այս տասնյակ բակերի վերակառուցումը, ֆուտբոլի դաշտերի կառուցումը իրականում մեր ծրագրի ամենակարևոր բաղադրիչ մասերից մեկն է, որով որ մենք վերակենդանացնում ենք մեր բակերում եղած միջավայրերը կամ նույնիսկ որոշ դեպքերում ստեղծում ենք զրոյից այդ միջավայրերը, ստեղծում ենք հնարավորություն երեխաների համար ունենալ իրենց խաղահրապարակները, ֆուտբոլի դաշտերը, ձեզ համար էլ որոշակի հանգստի հատվածներ ենք ստեղծում եւ այս աշխատանքները իրենց ծավալով եւ քանակով աննախադեպ են։ Սա ինչ որ մենք տեսանք, ընդամենը 2025 թվականին իրականացվող աշխատանքների մասին է խոսքը գնում։ Մենք կարելի ասել 2022 թվականից մոտավորապես այս տեմպերով եւ այս ծավալներով ենք իրականացրել աշխատանք, այսինքն Երևան քաղաքում հարյուրավոր բակեր են վերակառուցվում եւ այս հարյուրավոր բակերը վստահորեն իրենց հետքը թողելու են մեր բակային միջավայրի վրա եւ վստահորեն նաեւ հույս ունենք, որ թողելու են նաեւ մեր ֆուտբոլային ապագայի վրա։ Շնորհակալ եմ, հաջորդը։